Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն։ Ծրագրի գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Երևանի կոնյակի գործարան։ Կարող եք մոռանալ ճանապարհը, բայց ոչ ուղեկցին։ Կարող եք մոռանալ տարեթիվը, բայց ոչ ուրախությունը։ Կարող եք մոռանալ վայրը, բայց ոչ հաղթանակը, որովհետև հոգով ապրած պահերը մնում են ձեզ հետ ընդմիշտ։ Արարատ, զգացմունք բացահայտող պահեր։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Ես դու գիտես ո՞ւմ արցանն է։ Սահայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մհերն Ակրչյանի արցանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Իսկ նա գյումրեցի՞ր։ Այո, իհարկե գյումրեցի՞ր։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS, դու կապ ունես։ Ես ծնվել եմ Երևանում, ծնվել եմ 55 թվին, ստալինյան ժամանակաշրջանի անկումից հետո, ֆրանսիահայ ընտանիքում, որոնք ներգաղթի ժամանակ էին եկել Հայաստան 1947 թվին։ Հայրս և մայրս երկուսն էլ ծնվել են Ֆրանսիայում։ Ես ծնվել եմ ֆրանսիահայ միջավայրի մշակույթում, կարելի այդպես ասել, որոնք լիովին ձուլվել էին Հայաստանի կյանքի հետ, բայց ինչ-որ բան իրենց իմ կարծիքով թվում էր ոչ ճիշտ իրենց ճակատագրի հետ կապված։ Մենք մեկնեցինք ուրեմն 70 թվի դեկտեմբերին, տեղավորվեցինք Փարիզի արվարձաններից մեկում, ես սկսեցի կոնսերվատորիա մտնել թատրոնի, ակցենտ ունեի, կարող է դա իրենց դուր գալիս էր, բայց շատ արագ պրիզներ շահեցի կոնսերվատորիայի առաջին կուրսում, երկրորդում, շարունակելով իմ նորմալ դպրոցը կողքից, ես պետք է շաղվեի իրական կյանքի մեջ, և շատ արագ զգացի, որ անգիտակցաբար, ինտուիցիայով պետք է անեի ինչ որ ոչ թե իմն էր կապիտալիստական մտածելակերպով, որ իմն է իմ դերը, այլ քո գործը։ Մեջ մի ծակեց, որ մի բեմադրություն արվի Երևանում, ֆրանսիական դասական գործից եկած, և ես առաջարկեցի այս պրոյեկտը այստեղ Ֆրանսիայում, և ֆրանսիացիները հետաքրքրվեցին, և պիեսը թարգմանվեց, հետո պետք էր կողմնորոշվեի, թե ում հետ այս բեմադրությունը կարելի անել, որ թատրոնում և ինչ դերասանների հետ։ Այստեղ մի քանի բարդություններ առաջացան, որովհետև ես կարծում էի և պատկերացում էի, որ կարելի էր տարբեր թատրոնի դերասաններ ընտրել և գործ անել որևէ մի թատրոնում, որտեղ այդ դերասանները ընդմիշտ չեն աշխատում, բայց սպարզվեց, որ շատ բարդ էր դա Հայաստանում, Հայաստանի կազմակերպչական գործերի հետ կապված, օրենքների հետ կապված, և ես որոշեցի հանդիպել տարբեր թատրոնների, և վերջապես աշխատելով համազգային թատրոնի երիտասարդ և ոչ երիտասարդ ընդհանուր դերասանների հետ, որոշեցի գործանել համազգային թատրոնում։ Ես զգացի, որքան աշխատանքի պրոցեսը հարուստ էր բոլորիս համար, և հետո զգացի, ինչպես հանդիսատեսը ընդունեց դա, որտեղ միշտ չէ, որ կարծում եմ, որ իրենք տեսնում էին այս երիտասարդ դերասանների դեմքերը այդպիսի ազատ արտահայտության մեջ, և կարծեմ, որ կարծես, թե ես զգացի, որ հանդիսատեսի մոտ հաճույք կար այս տեքստը լսել առանց աղմուկի,
Ես միշտ դերասաններին ասում էի, պետք է նախ մենք աղմուկը հանենք մեր մեջից, որպեսզի կարողանանք այս տեքստը հասցնել տեղ։ Իսկ եթե շարժման և աղմուկի մեջ ենք այդ տեքստը ուզում մատուցել, ոչինչ չի հասնի տեղ։ Ներս մտեք, նա հիմա կվերադառնա։ Ես նրա մոտ չեմ եկել և տուն չեմ վեր մտնի։ Վախենամ ինձ իսկույն դուրս շպրտեք, եթե ասեմ, թե ինչն է ինձ այստեղ բերել։ Տանի դերասանները։ Լիտուրգիս են չվան։ Մի գրմա, մի գրմա։ Լիտուրգիս են չվան։ Մի գրմա, մի գրմա։ Արե բոսարե, արե բոսարե, արե բոսարե, արե բոսարե։ Ծրագիրն իրականացվել է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Հայկական Բարեգործական Ընդհանուր Միություն։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Երևանի Կոնյակի գործարան։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Վիվասել MTS, դու կապ ունես։ Երկրորդ թեման Հովնաթանի մեծ տղայի դերակատարություններ Գորկի անվանված պիեսում Փարիզում։ Հովնաթանը այնտեղ խաղում էր ճանաչված մի քանի դերասանուհիների և դերասանների հետ։ Իր դերը շատ հետաքրքիր դեր էր պիեսում։ Խոդասևիչի դերն էր, պոետ, հրեա ռուս պոետի դերն էր, Գորկի ընկերը երիտասարդ։ Եվ կարծում եմ, որ Հովնաթանը գտել էր կամերտոնը, թե ինչպես պետք էր մոտենալ այդ պերսոնաժին, այդ էակին, որը և հուսահատության ծայրահեղ վիճակում է, և փիլիսոփայության և պոեզիայի միջոցով կարողանում է փրկել հումորի միջոցով իրեն, և Մաքսիմ Գորկի և Խոդասևիչի հարաբերությունները մեզ բացատրում են, թե Ռուսաստանի վիճակը ինչ էր այդ ժամանակաշրջանում, հեղափոխությունից հետո, Ստալինյան ժամանակաշրջանում իհարկե։ Ah, parce que tu crois dans les pays capitalistes, avec la dictature d'Arlan, oui. Իսկ մեր երրորդ թեման կապված է դոկումենտալ ֆիլմի հետ, որ ես վերջացրի 2006 թվին, որը մասնակցեց Ոսկե Ծիրանի փառատոնին անցյալ տարի, դրա հայկական վարիանտը արվեց, երբ որ ես փորձերի մեջ էի Երևանում, և ես շատ ուրախ եմ, որ ֆիլմը հեռուստատեսչությունով ցույց է տրվելու ավելի լայն հանդիսատեսի համար։ Իստանբուլի փառատոնը նայեց ֆիլմը այստեղ Ֆրանսիայում, երբ որ ես ցուցադրում էի, բայց նրանք շատ կտրուկ և հանգիստ ձևով ինձ ասացին, որ անհնար է այս ֆիլմը այսօր Թուրքիայում ցույց տալ, այն էլ այս Ֆրանսիայում եղող օրենքի հետ կապված, և Հրանտ Տինկի մահից հետո։ Եվ պետք է ասեմ, որ Հրանտ Տինկը, որը իմ ընկերներից մեկն էր, որին ես հանդիպում էի և Փարիզում, և Իստանբուլում, նա ֆիլմը դիտել էր Իստանբուլում, իհարկե 6 ամիս այս դաժան և անսպասելի երևույթից առաջ, իհարկե շատ ցավալի էր և շատ ծանր էր ընդունել, թե ինչ կատարվեց իր անձնավորության հետ։ Ես վերջի վերջով ֆիլմը նվիրեցի նրան, իրանունով է սկսում ֆիլմը։ Իմ պապը երբևէ կարող էր պատկերացնել, որ իր թոռը օրերից մի օր կվճռեր պատմել իր գյուղի պատմությունը։ Այս անգամ բոլորովին նոր հայացքով եմ նայում Սոլոզին։ Գյուղը փոխվել է կրկին։ Այժմ ես փորձում եմ նայել ներկա դեմքերին, նայել պատմությանը որպես ինձ տրված ներկա, թեև անցյալը իմ մտապատկերներում է անվերջորեն։ Աթաթուրքի արձան։ Ես
Երջանիկ է նա, ով իրեն թուրք կկոչի։ Իզարմանս ինձ ցուցադրման ժամանակ անսպասելիորեն հայտնվում է 87 թվականի գյուղապետը։ Ես տեղեկանում եմ, որ բոլորովին վերջերս 15 տարի ընթատակում մնալուց հետո նա վերընտրվել է։ Նա այն կուսակցությանն է հարում, որ այժմ կրկին իշխանության գլուխ է անցել։ Biz de aynı şekilde babalarımızın yaşadığı yerlere gitsek, oralarda onlara ait hatıralarla karşılaşsak bizler de... İherke yete mezel baht viçak ver aitseler mer paperi yuğa, menk nuynpes huzvats klineyink. Բայց էական այն վայրն է, որտեղ բնակվում ես հիմա։ Ոչ մի վայր ի վերջո քոնը չէ, չի կարող քեզ պատկանել։ Բախտի անիվը պտտվում է և փոխվում են վայրերը, հաջորդում իրար։ Այն մարդիկ, որոնք ապրում են այդ գյուղում այսօր, 26 թվին բերված թուրքեր են Թեսալոնիկի գյուղերից մեկում, ուրեմն Հունաստանում ծնված, բոսնյակ թուրքեր են, որոնց փոխանակելով հայերին ուղարկեցին Բուլղարիա, նրանց բերեցին, ասացին, այս գյուղը ձերն է, ապրեք։ Անունը Սոլոզ էր, հիմա Յենի Սոլոզ է անունը, նոր Սոլոզ են դնում, որ հայկական մեծ գյուղ էր, Հակոբ Օշականն է ծնվել այդ գյուղում, գրել, իհարկե թրքական միջավայրում էին իրենք եղել, բայց իրենք պաշտպանել էին իրենց լեզուն, իրենք ունեն դա միջավայրից իրենց լեզուն, իրենց հայերենը, որ շատ հետաքրքիր է, և իրենց յուրահատկությունները, որտեղ ասենք այդ գերեզմանաքարերի մասին ինչու եմ խոսում, որտեղ հասարակ գերեզմանաքարեր չեն, գերեզմանաքարեր են, որոնց վրա փորագրված են պոեմներ, պրոֆան պոեմներ, երկնային, թռչուն, լայի, քովը դիկայի, այդպես բանցի շատ, ինչ-որ նաիվ պոեզիա, բայց գերեզմանաքարի վրա, բայց ով է եկել այդ գյուղում ապրելու, էլի գաղթական մի մարդ, թե թուրք լինի, բոսնյակ լինի, հույն լինի, դա չի փոխում, էլի գաղթական, ինչ որ բանա թողել, չէ, որ գա այդ գյուղում ապրի, իրեն էլ ստիպ է, իբրեւ գալիս ես երկիր, բայց հիմա ես որ գնում եմ այդ գյուղ, իրենք արդեն հասել են 3-րդ ցերուն, 26 ցերուցի վեր են այնտեղ, իրենք իրենց լավ չեն զգում, իրենք տեսնում են մի տղայի, որը վերադառնում է իր պապիկի գյուղը, ասում է ես Անուրս Ավետիքյանը, պապիկս տեղ ա ծնվել, տես ես գերեզմանաքարավորություն, տես հայրենա գրված տեղ, վա գիտեմ, կարաս թարգմանես, խնդրում եմ էլի, որովհետև տարիները ապրում ենք կողքը, չգիտեմ ինչ ա նշանակում, իրենց երիտասարդները այսօր իրենք են առաջարկում մուզեի բացել, փոքրիկ թանգարան, վերակառուցելով, ոչ թե կառուցելով, որտեղ կառուցված են հայկական տները, հիանալի ճարտարապետություն, 250 տարվա տներ են, փայտե արխիտեկտուրայով, այսպես 3 հարկ, կենթանիները ցածը, իրենք առաջին հարկում, իրենց երեխաները երկրորդ հարկում, իրենք թուրքերը ինձ ասում են, Հակոբ Հակոբյանի տունն էր սա, տեսեք փակ է մնացել, ինչ-որ մեկը Իստանբուլից առել է, բայց եթե գտնեք Հակոբ Հակոբյանին, որ ապրում է, կարծես թե ապրում է Ամերիկայում, ասեք իրեն, որ մենք պատրաստ ենք իրեն տունը վաճառել, ասի, ի, տունը իրեն ուզում եք ծախեք, իր տունը, ասում է, հա, բայց որտեղ Իստանբուլից մեկ է եկել առել է տունը, բայց մենք ուր կուզեինք, որ Հակոբ Հակոբյանը նորից գնի իր տունը, որ մուզեի սարքենք, ձեր գտած գերեզմանաքարերը դնենք մեջը, ասում եմ, ինչի, ինչի եք ուզում դա անեք, այսքան տարիներ չեք արել բան, որովհետև կարողա տուրիստներ գան, մեր գյուղը մի քիչ զարգանա, բայց ասում եմ, ինչ տուրիստ, մտե հայերը էլի,
Ai ասում ուզում եք մենք երկրորդ անգամ գանք վճարենք այն ինչ որ կորցրել ենք։ Բայց հետա ես ասի ընդունում եմ։ Ընդունում եմ, որտեղ սա առաջին քայլ է, որը ոչ կապ չունի քաղաքականության հետ, բան, որը որի մեջ կա բան, գաղթականի մտածելակերպ, որ այն մարդը, որի տեղը ես գրավել եմ եւ ապրում եմ, կարողա հետ գա ու ինձ փրկի, որովհետեւ իրենք ինձ խոստովանում են, որ իրենք ոչինչ չեն զարգացրել։ Այս ֆիլմը ունի երկու վերսիա, երկար վերսիան, երկար վարիանտը, տիտրը, ինչպես ասում հայերեն, վերնագիրը, մենք խմել ենք նույն ջուրը, որը մի թուրք է, որ ֆիլմում ասում է դա, մենք խմել ենք նույն ջուրը, իսկ ավելի կարճ օրինակը հերոստատության համար վերադառնալ վերնագիրն է, որը կար սկզբից։ Ես չեմ կարող ասել, որ սա վերջին edge-ն է, որ ես պատտում եմ այս թեմայով վերադառնալ Թուրքիա, այսօրվա ժամանակակից Թուրքիան, իմ պապիկիս գյուղը, 3 անգամ 17 տարվա մեջ աշխատել դիալոգի մեջ մտնել թուրքերի հետ, իրենց հարցեր տալով, թե ինչ գիտեն իրենք, թե ինչ է կատարվել մեր ազգի հետ այդտեղ, եւ զգալով, որ շատերը ոչ թե միայն ոչինչ չգիտեն, այլ գիտեն հակառակը, որովհետեւ վերջի վերջո Թուրքիան է, որ Թուրքիայի կառավարությունն է, որ ճնշում է իր ժողովրդին իրեն չասելով իրականությունը։ Ֆիլմը շատ է խոսել տալիս մարդկանց, որովհետև սա երևի մի նոր մոտեցում է այս հարցին, որտեղ անուղակի ձևով եմ ես մտերում, եւ չէ, ես չեմ մեղադրում այս ժողովրդին, որի հետ հանդիպել եմ, չեմ դատում ես իրենց, միայն իմ հարցերով աշխատում եմ ապացուցել ճակերտների մեջ ասված, այսպես որ նրանք ցավոք սրտի չգիտեն, նրանք ցավոք սրտի չեն կարող պատկերացնել, որ սա տեղի ունեցել, որովհետև իրենց ոչ թե միայն չեն ասել, այլ բեկ-բեկ աշխատում են հակառակ ասել։ Մի խոսքով, ես ուրախ եմ, որ կարողացա հասնել այս ֆիլմը մինչև իր վերջը, եւ շատ ուրախ եմ, որ նրա հայկական վարիանտը կա, եւ որ հանդիսատեսը հեռուստատեսությունով կարող է ֆիլմը դիտել։